Ճաշա տեսակ։ Հա, ճաշա տեսակ, խաշիլի։ Ո՞նց են պատրաստում։ Խաշիլի աղանձ ենք անում, ծորենը։ Աղանձ ենք անում, արկանքով աղում։ Արկանքը գիտեք ինչա։ Քարի վրա։ Հա, սենց արկանքի քարի վրա աղում ենք, պիրում մաղում։ Սենց մաղում ենք, փոշին աձելնի, հատիկներ աձելնի, առանձին առանձին։ Հա։ Ջուրը դնում վրեն, երացնում, լցնում մեջը, էփումա։ Առանձին յուղը դաղ բանանում, սոխարած անում, թանը սարքում, հա, լցնում ամանների մեջ այդ խաշիլը։ Ամանների մեջ լցնում, սենց փոս անում։ Փոսը անում, սոխարած լցնում մեջը, կողքերքիներ թանը լցնում, ուտում։ Անեմ ուտեմ։ Դա քելինգյոշ ենք սարքում, քելինգյոշ։ Չորաթան թրչում ենք, մի սուտկա թրչած պահում, որ փափկի, որ հարգի սենց։ Ձերով հարում, հարում, հա։ Ածում կացայի մեջ, դրա մեջ լցնում ալյուրը, մի քիչ էլ ջուր, դունում վրեն էփում։ Հետո սոխարած անում, որ իփելուց հետո սոխարածը անում, լցնում դրա մեջ, ածում ամանները ուտում։